Հարցերի հարգելի մասնակիցներ, խնդրում եմ ոստիկանության աշխատակիցների պահանջի, իշքան էլ որ համաձայն չլինենք մենք այդ պահանջի հետ, այս պահին ենթարկվենք, որպեսզի թողնեն մեր ակցիան շարունակենք։ Ակցիայի մասնակիցների շարքեր ինչ է տեղի ունենում հետևում, ինչ է տեղի ունենում, խնդրում եմ, եկեք մի գնացեք այնտեղ, բոլորը եկեք հետ, շարքերը պահեք, հետ եկեք, պրովոկացիայի չենթարկվեք, բանակցիայի չենթարկվեք, պահպանեք ֆիզիկական հեռավորություն և պատշաճկերպով կրել ձեր դիմակներ։ Ակցիայի հարգելի մասնակիցներ, խնդրում ենք պահպանել ֆիզիկական հեռավորություն, կրել ձեր դիմակները պատշաճկերպով, պահպանել ֆիզիկական հեռավորություն, ծած պահպանել, հարգելի մասնակիցներ, իրենի մասնակիցներ, մի ենթարկվեք պրովոկացիայի, հարգելի ոստիկաններ, ոնց որ տարածքում պրովոկատոր կա, խնդրում եմ հեռացեք պրովոկատորի առաջից, հարգելի ոստիկանություն, խնդրում եմ միջամտեք, հեռացեք պրովոկատորին, հեռացեք պրովոկատորին, ամսի մասնակիցներին հեռացեք պրովոկատորին, հեռացեք պրովոկատորին, Հաչարյան, հետ գնացեք, իրան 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 հետ գնացեք, Աշուշ 3 միլիոն հայի մեջ, Ալայիկը 3 հոգի պաշտպանող կունենա, իմ եղբայրը հայրը Աշուշ Ալայիկին պահպանել, մեր չի որպիսի մենք, երեք հոգու հետ միջաբանության բռնվենք, սիրելի մասնակիցներ, սիրելի հարգելի մասնակիցներ, երկնում եմ, եթե սադրիչ եք տեսնում, ոստիկանության աշխատակիցներն այստեղ են, նրանք ոչ միայն մեր վարատուկան կերելու համար են եկել այստեղ, այլ են նրանք եկել են այստեղ, որպիսի պաշտպանեն մեր ակցիայի անվտանգությունը, ակցիայի մասնակիցների անվտանգությունը, դրա համար, եթե սադրիչ եք տեսնում, դիմեք իրենց,
պատճառելով ես շոկ է հանել եք արագ աշիճանելով, երևեք պայքարի ձեր թորնիկների համար, երևեք պայքարի ձեր ծորնիկների համար, դուք հերոսներ եք, մենք խոնարհվում ենք ձեր առջև, որևի ձեմի սորոս, որևի ձեմի օտար գործակա չի կարող այնպես անել, որ հայը իր տատիկ տապիկին չհարգի, որ հայը իր ծնողներին չհարգի, չեն կարողանալու այդ ավանդույթը մեր մեջ կոտրել, չեն կարողանալու այդ ավանդույթը, այդ սուրբ սրբազնագույն ավանդույթը մեր ձեռքից խլել, մեր ծամերը, մեր հայրերը պահեր պահպանել են սրբության սրբոց այդ ավանդույթները, և մենք էլ նույն կերպ պահելու և պահպանելու ենք, մեր տատիկներ և պապիկներ, մենք բոլորս խոնարհվում ենք ձեր առջև, ձեր մեծության առջև, ձեր տարիքի առջև, առողջ եղեք, առողջ եղեք և համոզված եղեք, որ Արայիկը տուն է գնալու, որ Արայիկը չի կարողանալու բծել հայկական դպրոցները, որ Արայիկը չի կարողանալու Լանզարոտեի կոնվենցիա մտցնել հայոց դպրոցները, որ Արայիկը չի կարողանալու հայոց եկեղեցու պատմությունը վերացնել հայկական դպրոցներից, որ Արայիկը չի կարողանալու այն բառը հերա վերացնել հայկականությունից, որ Արայիկը չի կարողանալու այն ասիրությունը համել հայ ժողովրդի պատմություն առարկայից, Արայիկ հերոսի, մեր իր հետ տանելով ապազգային ծրագիրը, սա շեշտում եմ։